Բարձր սարգելի հետևորդներ, այսօր խոսելու եմ լիազորագրի ժամկետի ու վերալիազորման մասին։ Ինչպես բիզնես գործնեության, այնպես էլ առօրյական իրավահարաբերությունների շրջանակներում տրվող լիազորագրի դեպքում խիստ անհրաժեշտ է ուշադրություն դարձնել լիազորագրի տրման ու գործողության ժամկետին, քանի որ երկար ժամկետով ու լայն լիազորություններով տրված լիազորագիրը կարող է խնդիրներ առաջացնել հենց լիազորողի համար։ Լիազորագիրը ժամկետային փաստաթուղթ է, սակայն նրա գործողության ժամկետը սահմանափակված է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով։ Լիազորագրի գործողության ժամկետը չի կարող 3 տարուց ավելի լինել։ Ընդ որում, եթե լիազորագրում ժամկետ նշված չէ, ապա այն ուժը պահպանում է տալու օրվանից 1 տարվա ընթացքում։ Լիազորագրում պետք է նշված լինի նաև դրա կատարման տարին, ամիսը եւ ամսաթիվը, հակառակ դեպքում այն առվոչինչ է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքով եւ նոտարիատի մասին օրենքով սահմանված է, որ արտասահմանում գործողություններ կատարելու համար նախատեսված եւ գործողության ժամկետի մասին նշում չպարունակող նոտարի վավերացած լիազորագիրը ուժը պահպանում է, մինչեւ լիազորագիր տված անձի կողմից այն վերացնելը։ Իսկ ինչ է պետք իմանալ վերալիազորման մասին։ Վերալիազորումը սկզբնապես լիազորված անձի լիազորությունների փոխանցումն է, մեկ այլ անձի լիազորագիր տալու միջոցով։ Լիազորագիր ստացած անձը պետք է անձամբ իրականացնի այն գործողությունները, որոնց համար լիազորված է։ Սակայն կյանքում լինում են դեպքեր, երբ անձն օբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված չի կարողանում իրականացնել լիազորագրում նշված լիազորությունները, հետևաբար առաջանում է վերալիազորման անհրաժեշտություն։ Վերալիազորումը կարող է կատարվել, եթե ներկայացիչը լիազորված է վերալիազորել, եթե հանգամանքների բերումով ներկայացիչը ստիպված է այդ անել լիազորողի շահերի պահպանման համար։ Լիազորություններն այլ անձի փոխանցողը պետք է այդ մասին տեղեկացնի լիազորողին եւ նրան անհրաժեշտ տեղեկություն հաղորդի այն անձի վերաբերյալ, ում փոխանցված են լիազորությունները։ Վերալիազորման կարգով տրված լիազորագիրը ենթակա է նոտարական վավերացման, եւ նոտարը այն վավերացնում է հիմնական լիազորագիրը ներկայացնելու դեպքում։ Վերալիազորման կարգով տրված լիազորագիրը չի կարող ներառել հիմնական լիազորագրով վերապահվածից ավելի իրավունքներ, իսկ գործողության ժամկետը չի կարող գերազանցել հիմնական լիազորագրի գործողության ժամկետը։ Պետք է իմանալ, որ վերալիազորման կարգով տրված լիազորագրով նախատեսված լիազորությունների վերալիազորում չի թույլատրվում։ Հարգելի հետևորդներ, հաջորդ տեսանյութում կանդրադառնամ լիազորագրի դադարման ու դրա հետևանքներին։ Շնորհակալություն։